Մայր Հայաստանը նախընտրական շրջանում խոստանում էր, որ մանկապարտեզները պիտի անվճար դառնան Վաղարշապատում, ու դե մենք գիտենք Վաղարշապատում ինչ տեղի ունեցավ եւ ինչ ճանապարհով իրենք կարողացան այնտեղ վերարտադրվել, բայց Մայր Հայաստանը փաստորեն հավատարիմ մնաց իր խոստմանը եւ մանկապարտեզները անվճար դարձնելու նախագիծ է ներկայացրել ավագանի, ու գիտես իրենք ինչ են արել։ Մերժել են ընդգրկել օրակարգում։ Որովհետեւ Մայր Հայաստանն էր ներկայացնում։ Որովհետեւ Մայր Հայաստանն էր ներկայացնում։ Նույն պատմությունը։ Որովհետեւ նաեւ իրենց չի հետաքրքրում։ Սովորական վաղարշապատցու հոգսը իրենց չի հետաքրքրում։ Ու դա նաեւ շատ վառ երևաց հենց առաջին նիստն էր, թե առաջին նիստերից մեկն էր, ինչ արեց Արգիշտի Մեխակյանը, այդքան որ ասում են Արգիշտի Մեխակյանը շատ լավ տղա էր, ես իմ այդ լավ տղան, թե հիմա թող վաղարշապատցիները իմանան, թե ինչ է արել։ Եկած չեկած հենց առաջին իսկ նիստերից մեկով բարձրացրել է իր աշխատավարձը Դերենիկ։ Պատկերացնում ես, նախարարից պակաս տղա է ինքը։ 20%-ով բարձրացնում է իր աշխատավարձը, 590 հազար դրամից աշխատավարձը դառնում է 710 հազար դրամ։ 20%-ով բարձրացնում է իր տեղակալների եւ խորհրդականների աշխատավարձը։ Ավելի ցածր դասի այդ չինովնիկների, պաշտոնյաների, աշխատակիցների աշխատավարձը բարձրացնում է 4-ից 5%-ով, բայց օրինակ հավաքարարների եւ պահակների աշխատավարձը չի բարձրացնում։ Չի բարձրացնում, չի հետաքրքրում, արժանի չի։ Ու այստեղ նայ, ինչ հետաքրքիր նաեւ դրվագ կա։ Իրենք ասում են, որ օրենքի պահանջն է, որպիսի մենք բարձրացնեինք համայնքի ղեկավարի աշխատավարձը։ Բայց նախ օրենքը հնարավորություն է տալիս, որ կարող ես կամ բարձրացնել, կամ չբարձրացնել, այսինքն իրենք կարող էին չբարձրացնել, եւ օրենքը նաեւ որոշակի շեմ է սահմանում, որ եթե բարձրացնում ես, ապա այդ մինչեւ այդ շեմը պետք է բարձրացնես։ Իրենք ընտրել են հնարավորինս ամենաբարձր շեմը, աշխատավարձը բարձրացրել են օրենքով թույլատրելի հնարավորինս ամենաբարձր շեմով։ Այսինքն անգամ եթե իրենք ուզում էին բարձրացնեին աշխատավարձը, կարող էին շատ չնչին տոկոսով, հա, բարձրացնել, բայց չէ, իրենք ընտրել են ամենաբարձր շեմը։ Ու երբ որ հարցնում ես, ասում ես, ինչի եք հենց այդպիսի որոշում կայացրել, ասում են, դե լավ ենք արել, այդպես ենք ուզել։ Այդպես ենք որոշել, այդպես ենք ուզել։ Արեք տես չէ։ Գումարած դրան նաև պարգևավճարել է ստանում, է, ախր մենակ էս բանը չի, աշխատավարձների պահը չի, ասենք պարգևավճարել է մարդը ստանում։